Բարև ձեզ, պարոն նախագահ, ես Ռուբենն եմ, սովորում եմ Երևանի համար 188 հիմնական դպրոցում, 7-րդ դասարան եմ և հուսով եմ դուք էլ եք լսել, որ մեր կրթական համակարգը շատ վատ վիճակում է, դասագրքերից հանում են Մեսրոպ Մաշտոցի լուսանկարը, 7-րդ դասարանի պատմության, հայոց պատմության դասագիրքը ուղղակի խայտառակ վիճակում է, հանում են մեր պատմական հայրենիքը, մեր Արցախը, ինչպես եք տեսնում դուք այս խնդրի լուծումը։ Հիմա այս երեխան այդքան հասկանում, այ մեծերը չեն հասկանում։ Հաստատ լավ ես սովորում։ Լավ ես սովորում, գերազանցիկ ես հաստատ։ Այո։ Միանգամից երևաց։ Մեր ուղղակի նախընտրական ծրագրում հենց դա կա։ Ամբողջ այդ փոփոխությունները վերանայվելու են եւ շատ արագ։ Նայեք, սա եւս, ես իմ ելույթում ասացի, սա եւս սենց վառ օրինակ է պայքարի ինքնության դեմ։ Ու ուրիշ բացատրություն այստեղ չկա։ Ուղղակի մտածում եմ, թե սա մի մեծ ծրագրի մաս է, թե ուղղակի ավելորդ էնտուզիազմ է դուր գալու համար այս պուլտը պահողներին։ Փոխելու ենք, բալիկ։ Շատ շնորհակալություն։ Ես էլ շարունակի լավ սովորել։